Ողջունում եք, որ դուք Իմ Փոստանջյանը մասնակցում եք կուսակցությունով այդ ընտրություններին։ Հարցերից չեմ տալիս։ Ինձ համար հարցեր տվեք, որոնց անհրաժեշտ է ձեզ մյուսի։ Նոր խորհրդարանի կազմը ձեզ բավարարում է, պարոն Սահակյան, հանրապետական խմբակցության։ Ավելի որոշակի։ Ավելի հավակնոտ է։ Դա ասենք, ուզում եմ ասեմ, նոր դեմքերը քիչ են։ Եվ հիմնականում ավելի հին կազմից են մարդիկ ընդգրկված, նորերի հետ աշխատանքը հեշտ կլինի։ Ոչ, դա այդպես չէ, որովհետև հին կազմից շատ պատգամավորներ հասարակական չեն լինի, մոտ 35 ավելի։